Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Ես ամեն անգամ ԱԺ, հատկապես այս երկար տևողության ելույթների ընթացքում պատկերացնում եմ մեր հայրենակիցների զգացողությունները։ Ես չեմ էս բառից էլ անգամ խուսափի, պատկերացնում եմ նաև գուցե զզվանքի այն աստիճանը, որ մարդիկ ունենում են ու ասում են, որ ինչով է էլի զբաղված մեր ազգային ժողովը այն մարտահրավերների պայմաններում, երբ մենք ունենք, եւ դրա համար առաջինը մեր քաղաքացիներին եմ ուզում դիմել։ Հասկանում եմ, որ հոգնել եք, իսկապես հոգնել եք այս քննարկումներից ու չեք տեսնում ձեր շահերի ու խնդիրների արտացոլանքը այս քննարկումների, բայց ես ուզում եմ, որ նաև հստակ պատկերացնեք ինչու է այդպես ստացվում։ Գիտեք, իշխող ուժը ջանք չի խնայում ցույց տալու կամ ապացուցելու համար, որ դա դե իրենք միշտ սուրբ են, չար, վատ, ընդդիմության մեղքն ա, որ այդպես ա, ծեծկրտուք լինում ա, ընդդիմությունն ա սադրում, քննարկումների, որ էս որակի են, ընդդիմությունն ա, բայց ես ուզում եմ, որ այս հարցի պատասխանը դուք փնտրեք մի հատ պարզ արգումենտի մեջ, էլի։ Մի հատ նայեք մինչև 2018-ը քննարկումները ու ազգային ժողովը, նայեք 18-ից հետո, 18-ից հետո փոխվել է ազգային ժողովում, ընդդիմություններ են փոխվել, բայց քննարկման որակը ոչ միայն չի լավացել, այլ գնալով վատացել է։ Նայեք, որտեղ է ՔՊ-ն իշխանություն ու տեսեք ինչ մթնոլորտ է այդտեղ։ Երևանի ավագանու նիստերը նայեք, նայեք որտեղ է ոչ ՔՊ-ականը իշխանություն, կլինի Կապանում, կլինի Գյումրիում, որտեղ շատ փխրուն կոալիցիա էր, ու տեսեք այնտեղ ոնց է ընթանում։ Ուզում եմ ասել, այս երբ այս գնահատականները տալիս ենք, նշենք հասցեատիրոջը ու նրան, ում պատճառով այս քննարկումները այս մակարդակի են։ Ու այս նախաբանը նրա համար էր, որ թողած այս մեր բոլոր մարտահրավերները իշխանությունը ամեն անգամ բանը կոծկելու համար երկրում տիրող իրավիճակը պնդում ա, որ ընդդիմությունը զրո ազդեցության ուժ ա, Դաշնակցությունը գոյություն չունի, 7 տարի ա թաղել են, 7 տարի ա ամեն օր թաղում են ու գալիս են, գրանցվում են 30 ելույթ, 29-ը խոսում են ընդդիմության մասին։ Ես ընդդիմությանը ու Դաշնակցությանը մեղադրանքներին կանդրադառնամ, բայց դրանից առաջ ուզում եմ ասել, ինչի ա տենց լինում։ Որովհետև, ժողովուրդ ջան, այո, երկրում 37 թվի մթնոլորտ ա։ Հեսա կբացատրեմ, դուք շատ հեգնում եք այդ, ինչ ա կատարվում։ Ռուբեն Ռուբինյանը ապացուցելու համար իմ այն պնդմանը, որ ցանկացած ընդդիմադիր համայնքապետ, ով ընտրվում ա, ով ձեր համար խնդիր ա, կալանավորում եք, գալիս այս ամբիոնից ցանկ ա կարդում ընդդիմադիր համայնքապետերի ու ասում ա, ում ենք սրանցից հետապնդել։ Առաջինը տալիս ա Դավիթ Համբարձումյանի անունը։ Դավիթ Համբարձումյանի, որին երեկ վճիռ կայացվեց 6 տարի 3 ամիս կալանավորելու։ Ռուբեն Ռուբինյան, իմ մոտ տպավորություն ա, որ դուք չհետապնդվողների ցանկը չեք կարդացել, հաջորդականություն եք կարդացել, ում եք կալանավորելու։ Այդ ձեր ցանկում քրեական գործեր կան մարդկանց վրա, Կապանից սկսած, այնտեղ համայնք եք նշում, որտեղ իշխանությունը բռնի փոխել եք։ Այսինքն, էս ա էս մարդկանց չհետապնդելու օրինակը։ Ուզում եք մեկ օրինակով ցույց տամ, որ եկեղեցու դեմ կատարվողը բացառապես քաղաքական արշավ ա անձամբ վեհափառի նկատմամբ։ Դուք մի ձայնագրությունով, որտեղ ինչ որ մեկը, քահանա նախկին, ասում ա, վեհափառը ինձ ասել ա, մայրիկիդ վերցրու, գնա ցույցի։ Այ այդ դրվագով դուք քրեական հետապնդում եք, վարույթ եք հարուցել ամենայն հայոց վեհափառի նկատմամբ։ Ու ծաղրում եք եկեղեցու այն հայտարարությունը, որ չի բան արել, չի անդրադարձել այդ դրվագին, բայց ասում ա ձայնագրությունը ապօրինի ա։ Ուզում եք մի դրվագով տեսնել որտեղ ա, ոնց ա երևում, որ դա քաղաքական հետապնդում ա։ Իսկ դուք էս մի ձայնագրությունը հիշում եք։ Նիկոլ Փաշինյան, Արթուր Վանեցյան, Սասուն Խաչատրյան հեռախոսազրույցի գաղտնալսման նոր ձայնագրությունը։ Կալանավորել ՀԱՊԿ նախկին գլխավոր քարտուղար Յուրի Խաչատուրովին, թե ոչ, խոսակցության առաջին հատվածում վարչապետի պաշտոնակատարն ու ԱԱՑ տնօրենը քննարկում են հարցը, խոսում նաև Ռոբերտ Քոչարյանին կալանավորելու հարցի շուրջ։ Պարոն վարչապետ, հիմա նայեք, Խաչատուրովին ուզում ենք տանենք կալանքի։ Խաչատուրովին ուզում ենք տանենք կալանքի, ԱԱՑ պետը վարչապետին։ Հիմա գիտեք ինչ եղավ այս ձայնագրության հետ։ Չէ, դուք վարույթ չհարուցեցիք, որ ուզում ենք Խաչատուրովին կալանքի տանել, ԱԱՑ պետը Սասուն Խաչատրյան դա քննարկում ա։ Վարույթը հարուցվեց, որ ձայնագրությունը եղել ա ապօրինի։ Պատկերացնում եք, այ տենց ոչ քաղաքական հետապնդում, երբ Փաշինյանին ա վերաբերում։ Մի հատ էլ պարզ դրվագ ես ուղղակի կարամ ասեմ, այդ որ շոյով ներխուժում եք, այդ մարդկանց ուզում եք ծեփեք, պոլին, չգիտեմ, դռները ջարդում եք, այդ մարդկանց Միքայել Աչապայանին ծանուցում ուղարկել եք, որ ներկայանա, ու չի ներկայացել, դրա համար եք վեհարան մտել, Թե ուղղակի ուզում էիք այդ շոուն ստանայիք, ու այս ժողովուրդը անընդհատ այդ շոուների առավոտյան պիտի արթնանա այդ շոուների դրվագով։ Էդ է, հասկանում եք, ու ձեր մի քիչ սափրված լինելը, սրտիկ անելը ձեզ ոչ ավտորիտար կամ ժողովրդավար չի սարքում, ժողովուրդ։ Այո, ժամանակները զարգացել են, 21-րդ դարն է, գուցե դուք Սադամ Հուսեյնի տեսք չունեք, այո, 37 թվի համեմատ մենք համացանց ունենք, բայց դուք դրանից ավելի ժողովրդավար չեք դարձել։ Էդուարդ Աղաջանյան, հմեկը այլևս մենաշնորհ չունի, մարդը կարա Facebook-յան լայվով, կարճ վիդեոյով իր տեսակետը արտահայտի, ու դուք դրա հետ բան չեք կարա անեք։ Բայց դրա համար հմեկով արցախցիների խոսակցությունը կոշիկի մասին ներկայացնում եք կաշառքի մասին խոսակցություն։ Ու ավտորիտար լինելու մասին ոչ թե սրտիկ անելը, տենց ակուրատի հագնվելն է վկայում ավտորիտար լինել կամ չլինելու, այլ վկայում է իշխանության ամբողջական կենտրոնացումը մի ուժի ձեռքին, վկայում է ԲԴԽ նախագահին մեկ SMS-ով հեռացնելը, վկայում է այլակարծությունը երկրում ամեն կերպ ճշտելը, թե չէ կարա գաք հարյուրավոր սրտիկներ անեք, դրանից ոչ մի բան չի փոխվում։ Հա, նոր տիպի բան է ավտորիտարիզմը ձերը։ Բրենդինգը ավելի լավն է, բայց էությունը դրանից չի փոխվում։ Հիմա գալով մեղադրանքներին արդեն։ Գիտեք, այս մեղադրանքներից իսկապես ես անկեղծ, առանց հեգնանք, չափազանց շնորհակալ եմ Դաշնակցության մասին ձեր ցանկացած ելույթից։ Դուք առիթ եք տալիս մեզ, մեր հասարակությանը, Էդուարդ Աղաջանյանը էլի ճիշտ է ասում է, երիտասարդներին, ովքեր շատ տեղյակ չեն, ներկայացնելու ու բացատրելու մեր մոտեցումները ու մեր պատմությունը։ Հիմա մեզ մեղադրանքը ինչ էր այս օրերի ընթացքում։ Պատկերացնում եք, Դաշնակցությանը մեղադրում էին 88 թվին, 88 թվին Սումգայիթի ջարդերից հետո անկախություն չգոռալու մեջ։ Դաշնակցությանը մենակ դրա մեջ էր մեղադրում Ռուբեն Ռուբինյանը։ Ու որ ապացուցի իր երկաթբետոնյա այս պնդումը, բերել էր մեր պաշտոնաթերթից հատվածներ։ Հեսա դրան կանդրադառնամ։ Բայց ժողովուրդ ջան, ձեր փաստարկները գիտեք ինչի են զրոյական նշանակության։ Այս թուղթը, այս թուղթը, այս այսինքն հրապարակումը, տեքստը, հրապարակել է Արայիկ Հարությունյանը 2019 թվականին իր պաշտոնական էջում։ Արայիկ Հարությունյանը այդ ժամանակ ԿԳՄՍ նախարար էր։ Գիտեք էս ինչ թուղթ է։ Այս բոլշևիկների կեղծ նամակն է, որ իբր մեր պետության հիմնադիր Արամ Մանուկյանը Անդրանիկ Օզանյանին հանձնել է թուրքերին։ Ձեր ԿԳՄՍ նախարարը ատելությունից կուրացած, որտեղ մի քանի տասնյակ երիտասարդներ համարձակվել էին իր դեմ ցույց անել, վերցրել է պետության հիմնադրին բոլշևիկյան այդ պրոպագանդայի, վերցրել է իր պաշտոնական էջով հրապարակել է, ասել է, տեսեք Դաշնակցությունը ինչ ուժ է, որ Արամ Մանուկյանը Օզանյանին ուզել է հանձնել թուրքերին։ Ձեր փաստարկները սենց են, ձեր փաստարկները Ռոբերտ Աբաջյանի պապիկի այդ մակարդակի են, հասկանում եք, դրա համար են, բոլորը նույնն են, 004, չգիտեմ, Դաշնակցության մեղադրանք անկախության չուզելու։ Հիմա գանք այդ մեղադրանքներին։ Դուք ինչ վերցրել եք, որով մեր մեղադրում եք, մեզ ուզում եք մեղադրեք, ինչ կլինի։ Մեր պաշտոնաթերթերից եք վերցրել, հասկանում եք։ Մենք դա հրապարակել ենք, մենք ենք դա հրապարակել։ Ռուբեն Ռուբինյան, եթե ձեր մոտ Սիվիքում հրապարակված ամեն ինչ ձեր պաշտոնական տեսակետն է, մեր մոտ տենց չի։ Մեր մոտ, այո, խրախուսվել է եւ խրախուսվում է բանավեճը։ Դրօշակում Դաշնակցության առաջին դեմքերը բանավիճել են սոցիալիզմի դերի մասին, բանավիճել են ազգայնականության դերի մասին ու հրապարակային են բանավիճել, ու Դաշնակցության հորդորով են բանավիճել, ու դա է մեր ու ձեր տարբերությունը։ Մենք դա խրախուսել ենք ու պաշտոնաթերթով տպել ենք։ Դուք կարաք Էդիկ Հովհաննիսյանից ավելի վիճահարույց պնդումներ բերեք, բայց դա բանավեճ ա եղել, որը ձեր մոտ չկա, որը ձեր մոտ ամեն անգամ ավարտվում է նրանով, որ ով ձեր հետ համաձայն չի, հայտնվում անտեղ։ Հայտնվում անտեղ։ Հասկանում եք, դուք մեզ չեք ներում ձեր հակապատկերը լինելու համար։ Էդ է ընդամենը խնդիրը։ Իսկ կուսակցության պաշտոնական տեսակետները արտահայտվում են կուսակցության պաշտոնական հայտարարությունները։ Ու այս մեղադրանքները, որ կա, ես շնորհակալ եմ, որովհետև դուք մի կողմից Դաշնակցությանը ներկայացնում եք արկածախնդիր, բան, ռոմանտիկ, ծայրահեղական ուժ, մի կողմից հանում ենք հայտարարությունները, տեսնում ենք, որ այն պարագայում, երբ այո, Դաշնակցությունը Արցախում ունեցել է ղեկավար, այո, իր ամբողջ ուժերում կռվել է, ուժերով կռվել է Արցախում, Դաշնակցությունը, օրինակ, երբեք չի ասել Արցախը Հայաստան ա ու վերջ։ Ինչա դժվար էր ասել, գայթակղությունը քիչ էր ասել, բայց այդքան քաղաքական հասունություն ա ունեցել։ Ու այդ 30 տարի առաջվա հայտարարությունը, որ կարդում եմ, ես ոչ թե ամաչում եմ, այլ ասում եմ, հեռատես ա եղել էս ուժը։ Այո, ամբողջ ուժերով գետնի վրա կռվել է, Բայց այն հայտարարությունները, որ դուք եք արել, չի արել, ու մենք հենց տենց ենք պատկերացնում։ Հա ժողովուրդ ջան, հա սիրելի երիտասարդներ, այս ուժը ամենաշատն է 600 անգամ օրը ինքնիշխանությունից է խոսում, բայց ի՞նչ է անում գետնի վրա։ Ու այլընտրանքը դրա ո՞րն է։ Այլընտրանքը այն է, ինչ իրանք ցույց են տալի, որ մենք արել ենք։ Այո, կարող է մենք 600 անգամ ինքնիշխանություն չասենք ու 600 անգամ խաղաղություն չանենք, չասենք, բայց գետնի վրա քայլեր իրականացնենք, որ դա ապահովի, ինչպես եղել են առաջին 30 տարի առաջ։ Այսինքն, էդ է տարբերությունը, էդ է մեր ու ձեր տարբերությունը։ Ծայրահեղական ուժի հայտարարությունը հանում են ամենակշռադատված, բոլոր վտանգները հաշվի առած, բան, հայտարարություն։ Ու մեղադրանքը այն է ընդամենը, որ 88 թվին Սումգայիթի ջարդերից հետո Դաշնակցությունը պարզվում է չի գոռացել անկախ Հայաստան։ Ժամանակը սպառվեց, շնորհակալություն։ Գեղամ Մանուկյան, համեցեք։ Այ մամա ջան։